Մեծարգո նախագահ, տիկին նախարար, պարոն ռեկտոր, սիրելի շրջանավարտներ, հարգելի համալսարանականներ, հյուրեր, գործընկերներ։ Ողջունում եմ բոլորիդ Երևանի պետական համալսարանում։ Այսօր մեկնարկում ենք մի նոր կարևոր ու խոստումնալից նախաձեռնություն։ ԵՊՀ շրջանավարտների այս առաջին ֆորումի գաղափարը ծնվել է մի պարզ, բայց խոր գիտակցումից։ Համալսարանը միայն կրթության ու գիտության տարածք չէ, այն ապրող ու զարգացող համակարգ է, որի շարունակականությունը հնարավոր է միայն այն դեպքում, երբ անցյալը, ներկան ու ապագան միմյանց կապվում են իրական գործնական շղթայով։ Երբ շրջանավարտները ԵՊՀ-ի կողքին են ոչ միայն հիշողությամբ, այլև իրենց ներկայությամբ, մասնակցությամբ, փորձով ու ներդրումով։ Իսկ համալսարանը շարունակում է իր շրջանավարտների համար լինել հնարավորությունների և հաղորդակցության հարթակ։ ԵՊՀ հոգաբարձուների խորհուրդն այս նախաձեռնությունը դիտարկում է որպես ռազմավարական կարևոր քայլ։ Ժամանակի նոր մարտահրավերներին ընդառաջ մենք ձգտում ենք համադրել նորարարությունները և մեր ազգային ու ակադեմիական առաջնահերթությունները, հավատարիմ մնալով արժեքներին, բայց նաև բաց լինելով զարգացման համար։ Այս գործընթացում Երևանի պետական համալսարանը չի կարող միայնակ առաջ շարժվել։ Իրական փոփոխությունը տեղի է ունենում, երբ շրջանավարտը դառնում է ռազմավարական գործընկեր։ Եվ այդ գործընկերությունը մեզ համար անփոխարինելի արժեք է։ Մեզ միավորում է ոչ միայն ընդհանուր անցյալը, այլև մի կարևոր հարց. ինչ ենք պատրաստ անել միասին։ Ոչ ֆորմալ քննարկումները, թեմատիկ պանելները, այս ֆորումի ամբողջ կառուցվածքը նպատակ ունեն ստեղծել փոխըմբռնման, համագործակցության և համատեղ գաղափարների ձևավորման ու իրականացման միջավայր։ Մենք ձգտում ենք լսել միմյանց, համադրել տեսլականները և սկսել մի ճանապարհ, որը կտևի ոչ թե երկու օր, այլ տասնամյակներ։ Այսօր Երևանի պետական համալսարանը նոր ուղերձ է հղում իր շրջանավարտներին։ Դուք միայն անցյալի փառքն ու հիշողությունը չեք։ Դուք մեր ուժն եք, մեր ներկայությունն աշխարհի տարբեր անկյուններում, մեր հնարավորությունը այսօր և վաղը։ Երևանի պետական համալսարանը ձեզ համար բաց է որպես գործընկեր, որպես հարթակ, որպես վայր, որտեղ ձեր գիտելիքը, փորձն ու տեսլականը կարող են դառնալ վերափոխման շարժիչ ուժ։ Շնորհակալ եմ ձեր վստահության և ներգրավվածության համար։ Բարի աշխատանք և բարի վերադարձ տուն։ Շնորհակալ եմ։